Բրազիլիա կան վայրի ջունգլիներից հավաքված էկզոտիկ բույսերը գիտնականները կարողացան վերածել հրաշք դեղամիջոցի, որը ամբողջությամբ օրգանիզմը ազատում է ցավերից, մաքրում է այժմը, մաքրում է ողջ օրգանհամակարգը եւ օրգանիզմը սկսում է աշխատել ավելի լավ, ավելի երիտասարդացած եւ օրգանիզմից հանում է այս դեղը ողջ թունավոր նյութերը եւ դուք կտեսնեք թե ինչպես է դա տեղի ունենում։ Երեկոյան քնելուց առաջ կպցնում եք այդ դեղամիջոցը ձեր ոտքի տակ, առավոտյան հանելիս կտեսնեք, թե ինչպես է դեղամիջոցը սևացել։ Դա նշանակում է, որ ձեր օրգանիզմից դուրս են եկել մեծ քանակությամբ թունավոր նյութեր, որոնք ձեր կյանքին եւ առողջությանը մեծ վտանգ են հասցրել եւ որոնք կարող էին դառնալ մի շարք ծանր հիվանդությունների պատճառ։ Սա լավագույն նվերն է ձեր համար, ձեր հարազատների համար։ Զանգահարեք հենց հիմա, ստացեք տվյալ դեղամիջոցը, օրիգինալը, երկրորդ անգամ գնելու դեպքում էլ կստանաք զեղչ։ Եվ այսպես ուշադրություն տեսանյութը վերաբերվում է մեր գերիներին, որոնք պետք է վերադառնան Հայաստան։ Տեսանյութի տակ սեղմեք լայք, լավ նորություն է, վերաբերվում է մեր գերիների վերադարձին Հայաստանի ու Ադրբեջանի միջև հայտարարություն ընդհանուր եղավ, որ գերիներ ենք փոխանակում, Ադրբեջանը 30-ից ավելի հայ գերի կվերադարձնի հայերին, հայերը երկու գերի վերադարձնելու են Ադրբեջանի։ Արդեն մի քանի օր է, ինչ այս հայտարարությունը տարածվել է, եվրոպացիները ամբողջությամբ, տարբեր եվրոպացի պատգամավորներ դրական արձագանք տվեցին սրան ու առաջինը ողջունեցին հայերին, որ հայերին հասնում է, հայերը լավն են, հայերը դժբախտացան, բայց մենք տեսնում ենք շրջադարձային փոփոխություններ։ Մի խոսքով, այսպիսի հայամետ հայտարարություններ հնչեցին եվրոպացիների կողմից, բայց հայտարարությունից հետո անցել է մի քանի օր, ինչն էր խանգարում, որ այսքան տևեց պրոցեսը ու մինչև այսօր Հայաստան չեն վերադարձել 30-ից ավելի գերիներ։ Հայաստանի իշխանությունները այս հարցին չեն պատասխանել, մի խոսքով իշխանություններից այս հարցի պատասխանը մենք չգտանք։ Չգտանք նաև ադրբեջանական կողմից որևէ պատասխան, որ հայտարարություն է կարել, դրել եք, գրել եք, ստորագրել եք դրա տակ ու այսօր այդ գործողությունը չի իրականացվում։ Մենք տեսնում ենք, թե ինչպիսի սրտաթրոփ սպասում են գերիների հարազատները իրենց հարազատին և չենք ուզում, որ մարդիկ հուսախապ լինեն, լինի հայտարարություն ու հետո Ադրբեջանն ասի, եթե Եվրոպան քեզ էսպես ջերմ շնորհավորանքներ է հղում, ես ասում եմ, ոչ մի գերի չեմ վերադարձնելու, կամ ինչ-որ այլ պայմաններ դնի Հայաստանի առջև։ Իդեպ այսպիսի խոսակցություններ են պատտվում և առաջինը ասել է Ալիևը, ասից հետևյալը, մենք այն եզրագծում ենք, որ Հայաստանի հետ հնարավոր է ձեռք բերել խաղաղության պայմանագիր և միակ խոչընդոտը հետևյալն է, որ Հայաստան ասում է, Ղարաբաղցիները պետք է վերադառնան Ղարաբաղ, այնտեղ ապրեն ազատ և անկախ, և նրանց կյանքին չպետք է սպառնալիք լինի։ Ալիևը ասաց հետևյալը, եթե այսպես եք ուզում, ուրեմն պետք է նույն կարգավիճակով, օրինակ Սյունիքում ապրող ադրբեջանցիներ, ովքեր որ միջև այդ պատերազմական իրադարձությունները ապրել են Սյունիքում, հետ վերադառնան Սյունիք։ Սովետի ժամանակ Հայաստանում ապրում էին ադրբեջանցիներ, Հայաստանում ապրում էին թուրքեր և բնականաբար այստեղ կա խնդիր, նրանք հեռացել են Հայաստանից, դարձել են քոչվոր, բայց նաև պետք արձանագրենք, որ սա ոչ թուրքի հայրենիքներ, ոչ ադրբեջանցու, որ գան այստեղ մնան, ի տարբերություն Ղարաբաղի, որ Ղարաբաղը Հայաստանի հայ ժողովրդի հայրենիքն է և Ղարաբաղցին, որ լքել է իր տունը, լքել է իր տունը այլ, ոչ թե Ադրբեջանի տարածքի ինչ-որ փոքրամասնություն է եղել ու հիմա դարձել է ադրբեջանական իշխանությունների կողմից փախստական։ Սա հստակ արձանագրել է պետք, որ Ղարաբաղցիները Հայաստանում են ոչ թե նրա համար, որ Ադրբեջանի տարածքից են դուրս եկել, այլ նրա համար, որ Ադրբեջանը գրավել է իրենց իսկ սեփական տունը։ Մենք պետք է սա արձանագրենք։ Ով ասեց, որ Սյունիքում ադրբեջանցներ կարող են ապրել։ Հայաստանի իշխանությունը ասել է մոռացիր, Սյունիքում, Հայաստանի ցանկացած մարզում
չի կարող տեղի ունենալ էթնիկ ադրբեջանցների վերադարձ, ովքեր ժամանակին ապրել են այդտեղ։ Սիրելի հայրենակիցներ, Ադրբեջանում համաճարակ է, որի արդյունքում մահացությունների դեպքեր են գրանցվել։ Նախ եւ առաջ եկեք հասկանանք, թե հայերի սիրտը սրանից հովանում է, թե ոչ։ Սեղմեք լայքի վրա, եթե մի թեթև ձեր սիրտը հովանում է, երբ իմանում եք, որ թշնամական պետությունը տառապանքների մեջ է։ Օրական հազարավոր մարդիկ հոսպիտալացվում են, հարյուրավոր մարդիկ գտնվում են ծայրահեղ ծանր վիճակում, տասնյակ մարդիկ էլ մահացել են այդ համաճարակից։ Տարբեր վերլուծություններ են ներկայացնում, թե ինչից է սկսել և դա առհասարակ ինչի վանդություն է և կարող է դուրս գալ Ադրբեջանի սահմաններից, թե ոչ։ Դե բնականաբար Հայաստան այդ հիվանդությունը չի մտնի, որովհետև մենք ադրբեջանցների հետ բաց սահման չունենք, չենք շփվում նրանց հետ։ Թող մտածեն այն պետությունները, որոնց հետ ադրբեջանցները շփվում են, եւ այդ պետությունները մտածում են ու որոշ արդեն դեպքերում հնարավոր է ադրբեջանցների նկատմամբ կիրառվեն հատուկ սահմանափակումներ, տարբեր սահմաններ մուտք գործելիս։ Տարածվող տեղեկատվությունների համաձայն այդ հիվանդությունը խոլերան է, ադրբեջանական այս հիվանդությունը ծագել է այն բանից հետո, երբ Ադրբեջանի մի շարք գյուղերում ամիսներ շարունակ ջուր չեղավ, անջատել էին ջուրը և չէին ցանկանում վերանորոգել ամբողջ գումարը։ Ալիևը ծախսում է Լեռնային Ղարաբաղում ճանապարհներ կառուցի, որպիսի եվրոպացի դիտորդներին, եվրոպական խորհրդի ներկայացուցիչներին բարձր որակի ճանապարհներով հասցնի Շուշի, որտեղ որ իրենք պատրաստվում են իրականացնել մի շարք միջոցառումներ աշխարհի ուշադրությունը իրենց վրա սևեռելու համար։ Ադրբեջանցի ժողովրդի աղքատության հաշվին այսօր Ղարաբաղում կառուցվում են ճանապարհներ, հյուրանոցներ և ժամանցային այլ կառույցներ, որպիսի Եվրոպայից, Ռուսաստանից և Ադրբեջանի մայրաքաղաքից Բաքվից գնան Ղարաբաղ, անելու բան լինի, բայց չեն ասում, որ այդ տարածքը պետք է բնակեցվի, իրենք չեն էլ պատրաստվում բնակեցնել, ասում են գնացեք հայերի տներում ապրեք։ Ադրբեջանցները չեն ուզում ապրել հայերի տներում, որովհետև համարում են, որ այդ տները անիծված են, այդտեղից գնացել են իրական տերերը, իրենց հետևից թողնելով անեծք, իրենց ձեռքով կառուցել են այդ տները, իրենց ամբողջ կյանքի աշխատածը դրել են այդ տների վրա, որ մի օր թողել ու գնացել են։ Բնականաբար չի կարող ինչ-որ մեկը հենց այնպես մտնել ու վայելել այդ տունը, բացի իրական տան տերերից։ Այսօր Ղարաբաղի իշխանությունը, Ղարաբաղի նախագահը պետք է գնա ադրբեջանական անձնագիր հանի, սա միակ լուծումն է, թող գնա հանձնվի Ադրբեջանին, գնա Ստեփանակերտում նստի ինչ-որ պաշտոնի, հայերի ներկայացուցիչ լինի, տեր կանգնի եկեղեցիներին, տեր կանգնի հայկական մշակութային կոթողներին, որպիսի մենք այնտեղ պատմություն չջնջենք, և իրենից հետո էլ թող ղարաբաղցիներին տանի և իրենց տներում տեղավորի։ Ալիևը հրավիրում է, և բնականաբար այստեղ կարելի արձանագրել հետևյալը, որ պարտավոր է հայությունը վերադառնալ Լեռնային Ղարաբաղ, առաջին հերթին պետք է վերադառնա նախագահը, որպիսի այնտեղ կարգավորի, մարդկանց համար ստեղծի անվտանգային պայմաններ, որպիսի մարդիկ կարողանան վերադառնալ իրենց տներ, ապրեն ազատ և անվտանգ պայմաններում։